Սա չի հանդիպման նախորդ օրը, ինչպես ասացի, Արցախում մեծ հանդրահավաքեր եւ զուգահեռ խորհրդարանի արտահերթ նիստեր, որտեղ բոլոր խմբակցությունները համատեղ հայտարարություն ունեցին։ Ես մեջ բերեմ մի հատված. Հայաստանի Հանրապետության ոչ մի իշխանություն իրավունք չունի հրաժարվել Արցախի ժողովրդի անվտանգությունը ապահովելու առաքելությունից կամ ընդունելի համարել որևէ փաստաթուղթ, որտեղ ինքնիշխան Արցախի Հանրապետության գոյությունը կասկածի տակ կդրվի։ Պահանջում ենք Հայաստանի Հանրապետության իշխանություններից միջազգային հարթակներում հանդես գալ հայկական երկու հանրապետությունների միասնական շահերը պաշտպանելու դիրքերից։ Նախ, եթե ինչ-որ հայտարարություն է լինում, որևէ անհանգստություն կա ուրեմն հակառակում, այլապես չէ լինի այդ հայտարարությունը ենթադրում եմ, այստեղ Հայաստանի և Արցախի դիրքորոշումների որոշակի խզում կա, դա մեկ, և հետո ստացվում է, որ Արցախը ակնկալում է, որ Հայաստանը իրեն պետք է պաշտպանի միջազգային հարթակներում, Հայաստանը կարծում է, որ Արցախը պետք է Ադրբեջանի հետ առանձին բանակցի։ Այստեղ հակասություն չկա։ Ոչ, հակասություն չկա իրականում, որովհետև եթե հակասություն կա, այդ հակասությունը առաջացել է մի շատ մեծ սխալի արդյունքում, որ 1998 թվականին Արցախը դուրս է թողնվել բանակցային պրոցեսից։ Դա աղետալի սխալ է տեղ ունեցել, և այդ աղետալի սխալի հետևանքները մենք մինչև օրս էլ կրում ենք, և 2018 թվականից իմ դիրքորոշումը եղել է այն, ընդ որում այդ դիրքորոշումը կիսել են նաև Լեռնային Ղարաբաղի իշխանությունները, որ Արցախը պետք է լինի հիմնական խոսացողը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման և Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների պաշտպանության վերաբերյալ։ Եվ ես շարունակում եմ մտածել այդպես, որ այո, Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները պետք է լինեն խոսակցության կողմ։ Եվ ես կարծում եմ, որ դա ճիշտ դիրքորոշում է, և սա Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների իրավունքները պաշտպանելու լավագույն ձևն է։ Ես դրանում համոզված եմ, և պիտի ասեմ, որ նաև Սոչիում եմ այդ իրավունքը, ես երեկ էլ եմ ելույթում ասացի, այդ թեմային անդրադարձ ունեցա, և Սոչիում էլ եմ այդ դիրքորոշումը պաշտպանել, դրանից Պրագայում էլ եմ այդ դիրքորոշումը պաշտպանել, և մենք բոլոր բանակցություններում այդ դիրքորոշումը պաշտպանում ենք։